հասկանանք ինչի մասին է խոսքը եւ փորձենք հասկանալ մենք ինչ պետք է անենք, այսինքն արդյունավետ աշխատենք։ Ահա պետք է մենք գնահատում ունենանք հանգից պայմաններում ձեզ դրսել։ Ես հավասար դինեմ պայմանները, ես հիմա կխնդրեի դադարեցնենք նկարահանումը։ Ես բառով բացատրեմ մեր հանդիպման նպատակն ֆորմատը, հետո մենք դուրս գալուց բոլորը պատրաստ ենք ձեզ մեկնաբանություններ տալ եւ այս կողմից եւ այն կողմից։ Մենք ուզում ենք արդյունավետ աշխատել, թե ինչ որ մենք ասել ենք, ինչ կարա համելու դա հարց չի։ Դե դա հարց է։ Մենք ես հաստատված չի։ Երևույթն է դա։ Ես ասում եմ, որ մենք ժառանգներին անձամբ ծտրում ենք, եթե կարելի դաբարել են նկարահանումները եւ մեզ մոտենա, ընդհանրապես մեկ ժամից երբ որ պետք ավարտենք մեզ ներսում։ Բանակում բարդակ գողականները, յախշիները, յախշիներն են, ովքեր են դնում։ Ովքեր են դնում։ Իրանց պապայի բալաները, այնտեղ զգում են յաղշիներ, հասարակ ծառայողները գնում են այնտեղ, դառնում են բան, միջադեր, իսկ պապայի բալաներին ինֆորմացիաներ թումա հրամանատարները ոչինչ չեն կարողանում անել, հրամանատարները հենց կարողա զեկույցներ են տան, եւ այդ անձնավորությունների կողքը հավաքվում են մի փոքր ռիսկավորները եւ այնտեղ որին ուզենան իսկ մենք կվար։ Հանրապետական կուսակցությունը այսօր երկիրը ամբողջությամբ ղեկավարում է։ Միևնույն ժամանակ ով է Նիկոյան, հանրապետական կուսակցության փոխոսնակը Հովսեփյան։ Ով է Հրայր Կարապետյանը, դաշնակցություն կուսակցություն եւ երկար տարիներ համարյա մեծամասնությունը ղեկավարել են մարդու իրավունքներ, մարդու ներերեցություն, պաշտպան, ոստիկանություն եւ ազգային անվտանգություն։ Այդ երեք պաշտոնները, այդ երեք համակարգող, այդ համակարգող եթե բանա ժողովրդի կողմից ընտրված է, ժողովրդի համար որևիցե բան ինքը պետք է չանի, թե ինչ պետք է անեն, ես դա եմ ասում։ Ասում եմ Բարգավաճ Չայաստան, քաղաքական մեկնաբան եք դուք, եղել Արամ Սաֆարյան, այսօր մարդու իրավունքները պետք է պաշտպանի Բարգավաճ Չայաստան, բայց սպանություն, մարդու իրավունքների հանրաժողովի նախագահ, մշտական հանրաժողովի նախագահ է աշխատում, ի՞նչ է սա։ Ես կասպանում եմ դիակը հետևից բերում եմ։ Բերեք ազգային ժողովը, բերեք հանրապետության եւ դատախազին, եւ զին դատախազին, նստեցրեք, քննարկեք, սպանված զինվորի ծնողներից էլ թող բերեն բոլոր գործերը հենա բացեն, ինչքան սպանվածներ կան, բայց դրանք չթողեցին։ Մեկալում են մեր գրազները, ասես թե բացատրում են մեզ, ասում են գերում ենք, մենք ընդեն կգերենք, ի՞նչ են գերել։ Գերում ենք, իրանք վերցում են մեր գրած ուղարկում են ընդեղ, ընդեղ եւս մեկ անգամ ստեղ պատասխանում են։ Ասում են գիտեք ինչ կա, սրանք անկախ են։ Անկախ են։ Անկախ ո՞րն է։ Դատավոր անկախ, ասում է իմ տղայի դատավոր, ասում է մեզի գալի, ասում են դու գնում ես միտի։ Ինձ ասում օգնել։ Ասում է ինձ գալի, ասում են անկախ դատավորը գալի ինձ հարցնում է որ ես գնում եմ միտի։ Հա, սա անկախ դատավորը։ Ո՞նց կարելի։ Ա քեզի ես ուր գնամ դու դու դատը ճիշտ մատուցի։ Ես ինչի՞ն եմ գնալու եւ ինչի՞ համար եմ գնալու։ Ասեմ, ես քրեական հետապնդության համար օպեր դիազոնով գնացել եմ Թուշակի։ Ես ինչի՞ եմ գնալու եւ ես ինչ ինֆորմացիաներ ես բան եմ անում։ Ինչ ինֆորմացիաներ։ Դրանք սուտ ինֆորմացիաներ չեն, դա աշխատանքի ներշնչված է։ Դա աշխատանքի որևիցե կարգա, ես աշխատում եմ։ Ես մոստը իմ միակ տղունը սպանեմ։ Արդյունավետ կլինի այն պահին, երբ որ այն սևազգեստ ծնողները, որոնք կանգնում են տարբեր տեղերում իրենց բողոքները դրսևորելու, այլևս չկարող են։ Այդ ժամանակ մենք կարող ենք համարել, որ արդյունավետ էր աշխատանքը, բայց քննարկումը կոնկրետ արդյունքներ ունի, որովհետև արդյունք հետևյալն է։ Իրենք մեզ հետ միասին պատրաստել են կոնկրետ տեղեկանքներ ամեն գործով, ինչն է բուն իրավական խնդիրը, ինչն է բուն դժգոհության պատճառը, մենք դրանք փոխանցելու ենք պատգամավորներին, իրենց հետ ունենալու ենք ամեն մեկ հետ եւս մեկ անգամ առանձին այսպես հանձնաժողովով հանդիպումներ, որից հետո պատգամավորները, խմբակցությունները կամ հանձնաժողովները ու գրություններ են գրելու համապատասխան մարմիններին, որոնցից են հենց դժգոհությունները այս մարդկանց, ովքեր այստեղ որտեղ ամեն մեկի գործը նման լինելով մյուսին, չափազանց տարբեր է իր իրավական եւ այլ դետալներում։ Այդ պատճառով արդյունքները կան կոնկրետ պայմանավորվածությունները ձեռք բերված են եւ մեր դիմումատուները, այսինքն սպանված երիտասարդների ծնողները եւ նաեւ մեր պատգամավորները հստակ արդեն գիտեն մեր հաջորդ անելիքները եւ հաջորդ քայլերը, եւ այդ իմաստով այս հանդիպումը արդյունավետ էր, բայց նորից եմ ասում, դեռ անելիքները արջևում են, այսինքն սա գործընթացի սկիզբն է, ոչ թե այս հանդիպումը գործընթացի ավարտն է։
դատարանները չի որ հիմա խնդրին են այս պահին կոնկրետ այս ներկայացված գործերով, որևէ մարմին իրավունք չունի միջամտել դատարանի գործունեության նույնիսկ նման ցնցող դեպքերով, ինչպիսին այս սպանության կամ հավան դեպքերն են։ Խնդիրն այլ է, որ քննությունը հաճախ չի իրականացվել բավարար չափով կամ ծնողները գտնում են, որ չի իրականացվել։ Հետևաբար մեր խնդիրն է ապահովել այդ քննության վերսկսումը կամ իրականացումը կամ որոշակի օրենքով սահմանված վերահսկողություն այդ քննությունների նկատմամբ։ Ծնողներին առանձին լսեցինք, ծնողները տեսակետները քրեական գործի վերաբերյալ լսեցինք նրանց զգացումները եւ պայմանավորեցին հետեւյալը, որ մարդկանցների պաշտպանակի գրասենյակը ուսումնասիրի յուրաքանչյուր առանձին գործ, յուրաքանչյուր ծնողի հետ առանձին հանդիպում կազմակերպենք եւ ինքը կներկայացնի իր տեսակետը արդեն այդ գրության վերաբերյալ եւ կոնկրետ այն պետական մարմինի, որ ինքը բողոք է ներկայացնում, և մենք այդ բողոքը կներկայացնենք համապատասխան պետական մարմին, և այնտեղ եթե լինի քննարկում, այդ քննարկմանը մենք ևս մասնակցենք։ Այսինքն ես հասկացա մարդու իրավունքների պաշտպանը և ծնողները ուզում էին այսպես շատ ավելի հասարակական միջոցով տալ քրեական գործերի, և այդ պատճառով նրանք դիմել էին ազգային ժողով։ Ես գիտեմ ինչպիսի իրավասություններ ունի, խորհրդարանը գտնում է ոչ թե պետք է նման իրավիճակում ինչ-որ հայտարարություններ անի ձեռք կրել եւ նստի մի կողմ, ասի ես խնդիր չունեմ այնտեղ, այլ խորհրդարանը պետք է իր լիազորությունների շրջանակում գործի օբյեկտիվ դեր կատարել, որպեսզի այդ խնդիրները, եթե կա բացահայտելու հնարավորություն կամ այնպես լինի, որ ծնողների մոտ գոհնակություն առաջանա։ Դե եթե ծնողը գտնում է, որ խնդիր չի լուծելու, ապա ինչու էր նախաձեռնել եւ եկել։ Միևնույն է, 10 հոգի էր, որ դատապարտ են 15 տարվա կամ ծմա ազատազրկման, միևնույն է, որևէ ծնողի դա չի կարող հանգստացնել կամ գոհացնել կամ բավարարել, նա որտեղ գործել։ Նա միշտ դժվե եւ նա իր գործն է։ Չեմ հավատում։ Ես չեմ հավատում։ Աստվածը ես սխալվեմ։ Թող այդպես չի, թող ես սխալվեմ, թող օգնեմ։ Նույնիսկ այս 7 օրվա մեկի գործը ռեալ բացահայտի, նշանակում է այսօրվա այս ամեն ինչը շատ արդյունավետ է։ Գոնե մեկի գործը ընթացք ստանա, սկսի նորմալ աշխատել։ Գոնե մեկի գործը, ես դրանից էլ շատ շնորհակալ եմ, պատրաստական լինեի, մենք չէին գտնի մարդիկ միջնորդների, որ դա ինչ ստեղ, իրան կշտնեին մեզ, մեր դեղը գիտեն, ամեն հիշապի գիտեն մենք որտեղ ենք։ Ինչի մասին, ինչ պատրաստականության մասին է խոսքը, երբ որ մենք ենք ասել այն աշճանի, որ մենք ենք եկել իրանց դուրը, այդ իրանց համար միևնույն է, դեք լուրջ նստել, լուրջ դեմքով նայել, տեսախցիկին, ինչ-որ բան են ասել, հիշեք խոսքս, երկու ամիս հետո կհանդիպենք նորից ու կքննարկենք այսօր արդյունքները, կդնենք ինչքանով և ինչ արդյունք ա տվել, համոզված եղեք, չեն էլ հիշել։ Գնում մեր նպատակն է, որպեսզի այդ ծնողները առնվազն համոզված լինեն, թե արդար է եղել քննությունը գործերի կամ այս կամ այն դեպքը դժբախ պատար է, եթե դժբախ պատար է, և ընդհանրապես հավատան արդարադատության։ Հակառակ դեպքում այդ ամենը կվնասի մեր բանակի հեղինակությանը, կվնասի մեր սպաների, ընդհանրապես զինված ուժերի հեղինակությանը։ Նոր զինդատար բազոր, պարոն Կոստանյանը, սկսել է քննել նախկին իսկ գործերը, այստեղ կա, դեպ ասեմ, 10-ից ավելի տարվա գործեր, 10-ից ավելի տարվա գործեր, և անպայման դրանք նույնպես, քննության են ենթարկվելու, պարոն դատախազը այդ մասին ինձ հավաստիացրել է, մենք անընդհատ յուրաքանչյուր գործի վերաբերյալ, յուրաքանչյուր նամակի վերաբերյալ խորհրդակցում ենք, խոսում ենք, և մեր նպատակը նաև որպեսզի նորությամբ ներկնում մարդիկ հավատան գործի արդար քննության։ Քանի որ դատաբժշկական կենտրոն մեծ հանցավոր խումբ է, քնիչները, դատախազները և դատարանները համախմբել են, զինվաճառները սարքել են իրենց համար կերակրատար, ու բոլորը ձեռքերը բանալով լապում են այս պահված զինվորի արյունները, համախմբված, ու դրան հովանավորում է մեր նախագահական, մեր նախագահի գլխավորությունը։ Քանի դեռ իրանք են, մեր երկու հարակում կրկնվելու են, շարունակվելու են, շարունակականորվելու միջև Հայրապետյանը, Սավարյանը։